Մենք իրատեսական պետք է լինենք եւ այսօր իրատեսական լինելը նշանակում է պայքարել միջազգային կառույցներում վերադարձի իրավունքը արձանագրելու համար։ Ես սա եմ տեսնում։ Փաշինյանը նույն նժարի վրա է դրել այսպես կոչված 300,000, հիմա արդեն ասում են 500,000 ադրբեջանցիների վերադարձի հարցը Հայաստան, արցախցիների Արցախ պայմանական վերադարձի հետ։ Սրանք նույն հարթության վրայի հարցեր են իսկապես, այսինքն մեկը պայմանավորված է մյուսով։ Ընդհանրապես իրար հետ կապ չունեցող հարցեր են, այդ դեպքում մենք էլ պիտի խոսենք 300,000 Բաքվում ապրող, Սումգայիթում, Կիրովաբադում ապրող հայերի մասին։ Իսկ եթե այն թեման ուղիղ կապ ունի այն մյուս թեմայի հետ։ Սրանք իրար են չեզոքացնում։ Արցախի հարցը լրիվ այլ թեմա է, որովհետև Արցախը, այսպես ասենք, ինքը ուներ եւ սովետի ժամանակ կարգավիճակ, եւ Արցախի ինքնորոշումը եղել է ամբողջությամբ միջազգային ընդունված սկզբունքների շրջանակներում։ Լրիվ այլ թեմաներ են, որոնց համեմատությունը ուղղակի կոռեկտ չի։ Բայց ես կուզեմ վերադառնամ հետեւյալին, նայեք, մենք որևէ հույս, որևէ հաջողություն չենք կարող ունենալ, եթե մենք որդեգրել ենք այս քաղաքականությունը։